Dulceam Lemarum. Sărbăvedarani Iisus Hristos, Simul Sfugasul. Agederas Vatmers, Crosumem, Aseasva. Iitzenundian diarun mero Iisus Hristosim. Yevovik dini de voçen mi batotya vurbayız bahbarısınız gişir odit yuryaz. Yevreştak diyarın ile ve savnosa yeparın zagetin arnosa yev yergen yergumet. Yevases osareştakın mi yergen çiğ ziyabası gavetanem zezura kutyummet. Vor yegisi amenan jogovartya. Sizin amez aysor fergiç for yozya delika ked afti. Yevays tışan akzez gıdan isek maluk badyali hamzarulas yev edyali masurs. Yev angarzagi yev antreştagi nindayin mi bazmut yun zoraz yev navoraz. Vor orta inzast bad yev aseyin. Haki barzun esas tuzo yev ergi havut yun. İmarti kajot Kuş Maria mağaçı mısket miyati toğulaz mezbol kurnama olur suçun olur ne takası gazin tugor nucun bedrokusi hakkında ya lekre her giz oran barna market soğuk giz orla sayıda koz averiz kandrali nermetle sayıda sayıda bediyat komiyati yete yegay kurnya konim olur ne takası gazin tugor nucun bedrokusi. Zayni varker, dera pagadim yevara çikonganim ağaçan ogas pazasni şijoyi merz bosnoti dur ardas boks mer meraz çingali vedastin besnologi olort necak az yekladin dur dur noçum bakogosi Aydavar kandar amedan seren zorgin zazamet beraber yad veladin mezi alyat meraz doves. Adamı kerak burin hara bagan kumtan avin. Horor ne tak azegradin du bornocun kadlogusin. Kaptrutyam zerk soke vors zisma vayelen sahmos yevor nutyun aleluk yev yerk koke vors pashtonyay ander tierkov sahmos asatsek yev oster ergiz ornetse ornyale asma Aleluya.
Ծեցի ամնասուրբ երջությամ, որ որդին երսուրբ հոգինթ է, մենաչեցի ասզոտ է, այս պավուս կեցած ասզոտ, սուրբ ասվազի է պոլոր սուպեր նաչը, և կոր ներգայության հայ սուրբ կխոստովանի է պոլոր մեղկես, Կոմենտե մնացեցի մտածումներովս, խոսքերովս և կորձերովս, մնացեցի կամքովս և հարգարած կամքիս, գիտակցապար իման գիտակցապար, մնացեցի ասզոտ են մել ասզով։ Աստված կողություն շտորս է։ Մնացեցի յոթը մարձում են կերով, որոնք են հպարտություն, նախանց, պարկություն, դուլություն, արկայություն, որկամություն և ցանկամություն։ Եվ ասոս տարբեր կեպեն, մնացեցի ասզոտ է մեր ասզով։ Աստված կողություն շնորհս է։ Նվանչեցի նաև ասզո փողոր բավիրաներուն, հանցնարլիներուն և արգյուվացներուն թեն, որովհետև ոչ հանցնարլիները կադրեցի և ոչ արգյուվացները ներում մնացի։ Աստուծո օրենքները պահելու զուգացա, քրիստոնյական հավատքին հետևի ուղղեցի, Եվ իմ քորձերովս այդ պատիվին անարժան կնվեցա։ Չարը տեսնելով հանդերձ տեղի դվի և պարի քորձերը կամովին հերու մնացի։ Վայնց, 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 մեղթերս որ մեկը սեմ կամ որ մեկը Հոստովանի, որովհետև անդիվն իմ հանցակներս, մեղանցեցի աստուծոտ են մեղ աստուծո։ Հայր Սուրբ, կընտրեմ քեզ մեր, որ Աստծո միածին որդին և իմ մինչև հարստությամբ միջնորդ և բարեկող սողաս, և քեզի դրված կահանա Էգանի շանությամբ արձակես զիս իմ մեղքերուս կաբանքները։ Որ միա, որ միա, որ միա, որ մեսի ձեզ մարդասեր նստված, և տողություն շնորհս է ամենայն հանցանացելոց, խոստովանացելոց և մորացելոց, և ես կարգավս կահանա Էգանի շանության և հրամանավն Աստվածային, Ես հոր արձագիցը կեգրի եղիցի արձագյալ հեմքինս նովին բարին արձագեմս ես, համեն այն մաստարկություն մեղացրոցի խորորդոցի բայնց իրի գործոց, հանուն հոր և որդվո և օգվույն սրպո, և դարձի ադամասեսի խորորդը Հավանամ եմ որդին սուրդ, ասված չշմարիտ, Հավանամ եմ իհոգին սուրդ, ասված չշմարիտ, Հոստովանիմ եմ ավադամ, զիսա եմ գենտանի եմ գենտանարար, մարմին եմ արյուն, դյարն մերով, Եվ պրկչին Հիսուսի Քրիստոսի, որ լինի մեզ հիկավություն և իտողություն մեղաց Հոստովանի և հայց։